Ստուգումների պլանավորում եւ արդյունքների դիտարկում նոր գործելավոճով։ Եթե նախկինում հարկ վճարողների նկատմամբ իրականացվող հսկողությունը կազմակերպվում էր պետական կամուտների կոմիտեի վերադասմարմնի կազմում գործող առանձին բաժինների միջոցով, ապա այժմ ամբողջ գործառույթն իրականացվում է նորաստեղծ մասնագիտացված ստորաբաժանման միջոցով։ 2012 թվականի հունվարից գործում է փորձառու կադրերով համալրված ստուգումների կազմակերպման եւ դիտարկման վարչությունը։ Առաջին անգամ ստեղծվել է ստորաբաժանում, որը ամբողջությամբ կանոնակարգում է հսկողական աշխատանքների ողջ գործընթացը, սկսած ստուգումների պլանավորումից մինչև արդյունքների դիտարկում։ Ստուգումների կրճատում հիմնականում թիրախային ստուգումների իրականացում, նորաստեղծ կառույցը նոր ավանդույթներ է ձևավորում։ Օգնել բիզնես միջավայրին կայանալու, օգնել վերանելու այն խախտումները, ռիսկերը, որ կան տնտեսվարող սուբյեկտի մոտ, առաջարկելու ուղումներ կատարել, ինքնահայտարարագրել, ճշգրտել հարկվող եկամուտները, հարկային պարտավորությունները, ամբողջությամբ աջակցել առաջնահերթ այդ գործընթացին։ Այսինքն մեր նպատակը խախտումները կանխարգելելն է, խափանելը առաջնահերթ, եւ մենք մեր այս գործով հստակ դապացուցում ենք։ Ստուգումների կազմակերպման եւ անցկացման մասին օրենքի փոփոխություններով պայմանավորված ազատականացվել են նաեւ որոշ ընդհանցակարգեր։ Բիզնեսն այժմ կարող է նախապես ներկայացնել ստուգման ակտի վերաբերյալ իր դիտարկումներն ու առարկությունները, որոնք հաշվի են առնում ստուգող տեսուչի կողմից՝ նախ կանխարգելիչ միջոցառումներ, հետո նոր միայն ստուգումներ։ Կազմակերպության մոտ իր համախառն եկամուտը շահութարկի հաշվարկով պակաս է ցույց տրվել, քան ինքը ցույց է տրվել իր իրացման շրջանությունը ավելացված արժեքի հարկի հաշվարկով։ Նման դեպքերում կատարվում են ուսումնասիրություններ, վերլուծություններ են արվում եւ նոր միայն բացվում են բյուջեի փոխհարաբերությունների ճշտության հանձնարարներ։ Ստուգումների կազմակերպման միակենտրոն համակարգը նորույթ է բիզնեսի համար։ Արդյոք այս առումով մտավախություն ունի տնտեսվարողը։ Ստուգումների կազմակերպման եւ դիտարկման գլխավոր պատասխանատուն վստահեցնում է, օրենքի դաշտում գործող հարկատունները մտահոգվելու որևէ պատճառ չունեն։ Եթե հարկ վճարողները ամբողջական հայտարարագրեն իրենց եկամուտները եւ հարկային պարտավորությունները, նրանք խնդիրներ չունեն մեզ հետ։ Ստուգումների նկատմամբ նոր համակարգված մոտեցման վարչությունը ձգտում է բացառել անհարկի միջամտությունը, միաժամանակ բարձրացնել ստուգումների արդյունավետությունը։ Առաջին եռամսյակի վիճակագրությամբ ռիսկային չափանիշների հիման վրա ձևավորված ստուգումների համակարգում ընդգրկված կազմակերպությունների ցանկում կատարված ստուգումների քանակը հասնում է ընդամենը 39%-ի։ Վարչությունը առաջկա է մտադիր է ներդնել նաև տնտեսվարողի հարկային պատմություն համակարգը, ինչը հնարավորություն կտա հսկողության տարբերակված մոտեցումներ կիրառել բարեխիղճ եւ հարկային դաշտը շրջանցող հարկ վճարողների նկատմամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։